ձեր հուշագրով այսպես գործընկերների պաշտոններից նշանակումներից նկատեմ Արծիվ Մելեսյանին փոխարինել մեկ այլ անձով, նա հրաժարական է տվել Էկոնոմիկայի նախարարի պաշտոնից, եւ ձեր գործընկերներից ազգային ժողովի նախագահ Գարի Սահակյանը նշեց, որ նա բնապահպանության նախարարի պաշտոնը կստանձնի։ Ինչով էր սա պայմանավորված, դժգոհ էիք Արծիվ Մելեսյանի գործունեությունից։ Հուշագրում նշված չէ պաշտոնների անուններ, հուշագրում մենք որևէ նման պայմանավորվածություն չունենք, մենք ունենք պայմանավորվածություն քանակների հետ, որ երեք դաշնակցական մեր գործընկերները պետք է լինեն կառավարության կազմում, և մենք դա պահպանում ենք և կպահպանվի, իսկ մնացածը թե որտեղ կլինի, համբերեք կառավարության ձևավորման նախագահի իրավունքներին դուք տեղեկ կունենաք։ Իսկ ինչու նա չբավարարեց հանրապետականի պահանջներին։ Եթե չբավարարեր որևէ պայմանների, բնականաբար ընդհանուր առմամբ լրիվ արձագանք կլիներ։ Այսօր մենք ունենք նրանշանակ վարչապետ, ձևավորվում է նոր կառավարություն, նոր մոտեցումներ, նոր գործիքներ, և նպատակահարմարությունը գտնում են որով, որտեղ ավելի օգտակար և պիտանի կլինի։ Ինձ թվում է, որ կարող է գնահատելով և ավելի առավելություն տալով Արծիվ Մելեսյանին այլ ոլորտում, հնարավոր է նա տեղափոխվի այլ ոլորտ։ Պարոն Բաղդասարյան, հանրապետականը չի վիրավորում, որ Կարեն Կարապետյանը հստացած փորձում է ձևավորել պրոֆեսիոնալ կառավարություն, որտեղ մեծ մասը ներառյալ ինքը կուսակցական չէ։ Կարեն Կարապետյանը կատարում է այն գործողությունները, որը որ որդեգրել է հանրապետական կուսակցություն։ Պարոն Բաղդասարյան, բայց ձևավորում է թիմ սեփական ընկերների շրջանակից, օրինակ վերանշում նոր նշանակված նախարարների մեծ մասը Կարեն Կարապետյանի ընկերներն են, Մանկուցյանի ընկեր Մտերիմներ, այսինքն Հայաստանում շարունակում է գործել նույն մեխանիզմը, յուրաքանչյուր վարչապետ բերում է իր թիմի անդամներին։ Դա ձեր կարծիքն է, և ես ցավում եմ, որ նման օբյեկտիվ և պրոֆեսիոնալ մոտեցումը դուք մեկնաբանում եք այլ ձևով, մեր մեջ չկա թաղային ընկերական հարաբերություններ, մեր մեջ կա թիմային հարաբերություններ և թիմային գաղափարներ, և բոլորը մեր թիմի անդամներ են։ Հայտարարում են, որ Կարեն Կարապետյանի ընկերներն նրա մտերիմներն են։ Հայաստանը փոքր երկիր է, և հնարավոր է, որ բոլորը մեկ-մեկու հետ ունեն ընկերական կապեր։ Ստացվում է մի տեսակ փորձադաշտ է դառնում կառավարության այս պաշտոնները ներառյալ վարչապետի պաշտոնը, որտեղ հաճախակի փոխում են նախարարները, որոնք մի քանի ամիս են ընդամենը պաշտոնավարել, սա ինչպես հասկանանք։ Ես այդքան չէի ասի, որ հաճախակի լինում, վերել ենք մոտ օրերս նաև Իտալիայի օրինակը, 50 տարում 52 կառավարություն է փոխվել Իտալիայում, և բնականաբար նոր գործընթացները, սահմանադրական նոր բարեփոխումները, բնականաբար ժամանակի իր հետ բերում են նոր պահանջներ, և մենք շատ նորմալ շարժում ենք ժամանակի պահանջներին ընդառաջ։ Եվ այսօր կառավարության փոփոխությունը դուք լրագրողներդ մեկնաբանում եք, որ փոփոխությունների կարիք կա, և պետք է դա շատ արագ արվի, երբ որ կատարում են փոփոխություններ, ասում եք, ինչու եք այսքան շատ փոփոխություններ անում։ Փոփոխությունները նպատակային են, մտածվածին են փոփոխությունները, և մենք կսպասենք, կհամբերենք, կաշխատեն, նոր ձևավորվող կառավարությունը կբերի իր ծրագիրը, նոր կտան գնահատականներ։ Պարոն Բաղդասարյան, ստացվում է, որ հանրապետականը չունի իր ներսում պրոֆեսիոնալ կադրեր, և Կարեն Կարապետյանը այդ կադրերին հավաքում է իր մերձավոր շրջապատից։ Արդեն դուք ծեսված հարցեր եք նորից տալի, նորից եմ կրկնում, որևէ մեկ անգամ առավել ևս վերջին ժամանակներում հանրապետական կուսակցությունը կուսակցական պատկանելության վրա չի հենվել և չի էլ հենվելու։ Ավելի շատ հենվելու է բանիմացիան պրոֆեսիոնալիզմի, որպես լավ մենեջերներ ընդգրկելու կառավարության կազմում, և նաև եթե դուք շրջադարձ հայացք անցկացնեք, դուք կտեսնեք հանրապետական ֆրակցիայում, խմբակցությունում ներկայացված են շուրջ 7 կուսակցություններ, կառավարության անդամների բավականին քանակության մարդիկ նախին կառավարության, դրանք անկուսակցականներ էին, և նաև տարբեր գերատեսչությունների աշխատողներ նույնպես անկուսակցականներ էին, և մենք որևէ նման խնդիր չենք եղել դրել, որ կամ պետք է լինեն կուսակցական, կամ նշանակվելուց հետո պետք է համալրեն կուսակցության չարժիրը։ Փոխում էիք, որ հենց կուսակցությունների դերակատարությունը ուժեղացվեր։ Կուսակցությունների դերակատարությունը կմեծանա ազգային ժողովում և քաղաքական կյանքում, իսկ գործադիր մարմնում ինձ թվում է, որ պրոֆեսիոնալիզմի դերակատարությունը պետք է մեծացնենք։ Դա իրենց կամքն է, որևէ մեկին դուք
հավատացեք, որը մեկի արփոշիվ դրանման պայման չկա դրված եւ դրան պարտադրանք չի լինելու, դա իրենց նախընտրությունն է, կուզեն կդառնան, կուզեն չեն դառնա։ Նման խնդիր չենք դնում։ Մշակույթի եւ Սուրբ Կարապետյանը հայտարարեց, որ վեճ տվեք ման պրիմիտիվ գողություններին եւ նաեւ սա ու մեր վերաբերում եւ երկրորդ հարցը պաշտոնաթող նախարարների մեծ մասը կարծես թե ես խնդրում եմ դա մեկ եւ օրինակ Գագիկ Բեգայանը չմասնակցեց, երբ որ ներկայացնում էին հովարչապետի մամուլում տեղ գործուններ կան, որ նա ըստ երևույթին նեղացած է հարազատ կուսակցությունից եւ չին դրվի նաեւ գործադիր մարմնի։ Իմ տեղեկ ոչ նման տիպի խնդիր չունենք, իմ տեղեկություններով Գայք Բեկլարյանը քաղաքում չի եղել։ Իսկ ինչ մնում է պրիմիտիվ նման այդ գողությունների հետ կապված հայտարարություններին, ես խնդրում եմ դուք մեկ անձնավորի նանդանուր այն մթնոլորտի մասն է, որ կայեղել են նման երևույթներ եւ նման երևույթներից հարկավոր է ձեռնարկել։ Բայց նախարարների մեծ մասը ՀԿ-ական են, բանականաչ։ Քանի որ այդտեղ ներկայ էին նախարարները, պետք է դիմել նախարարներին, եթե հանրությունը ներկաներ, կդիմեր հանրությունը։ Բայց որ հայ եղեք, հերոսած նախարարների կարիքը դեռ կունենաք թե ոչ։ Մեր մոտ նախարարները չեն հերազվել, նրանք ազատվել են աշխատանքից եւ բնականաբար բոլորը իրենց հնարավորությունները եւ իրենց ուժերը կօգտագործեն եւ կաշխատեն մեր թիմի ընդհանուր գործունեության համապատասխան ժողովրդներում։ Եղել է գողություն, թե մեր կապարանից հայտարարություններ վարչապետի հայտարարություն, եթե եղել է գողություն, չպետք է այդ հայտարարությունը որ գողությունը եղել է գործության մասին հաղորդում ընդունվի։ Գողությունը եղել եկել է մարդկության հետ, մարդկության հետ կվիրառվա, դա գնում է կոռուպցիա, նույն կարողել է տարբեր մեկնաբանություններ անել։ Եվ ինչը որ հայտնաբերվել է դրանք ենթարկվել են եւ այս բազմաթիվ քրեական գործերը, որոնք որ հարուցվել են, նմանատիպ երևույթների հիման վրա են հարուցվել։ Համապատասխան մշակույթի եւ սփյուռքի նախարարների հետ կապված փոփոխություն սպասում է, թե ոչ։ Շտապում եք, հանրությունն էլ է շտապում։ Ակնկալում են, ես հանրության արձագանքը երբ նայում եմ, սփյուռքի եւ մշակույթի նախարարներին շտապով ուզում են փոխարինել մեկ այլ մարդկանցով։ Մեկ շտաբի, համբերեք, հրամանագիրը կլինի 20։ Կլինի այսինքն հրամանագիր։ Բայց եթե նշանակում չկա, հրամանագիր պետք է լինի։ Փոփոխություն այսինքն սպասում են նրանց։ Հրամանագիր կլինի։ Ում դեպքում կոնկրետ երկուսի է։ Երկուսի դեպքում էլ այժմ պաշտոնակատար են, այնտեղ պետք է հրամանագիր։ Բաղդասարյան, հիմա եթե վարչապետն ասում է, որ ինձ պատմում են, թե ինչ մեխանիզմներով, ինչ գողություններ, այսինքն հանցագործության մասին հաղորդում է հստակ տալիս այդ մարդը, չպետք է իրավապահները զբաղեն, դուք չեք հարցրել, ով է արել գողություն։ Այդ դրա համար վարչապետը կուսումնասիրի, երբ որ կհայտնաբերի, դրա հետևանքները դուք կտեսնեք, ինքը հայտարարել է, պետք է նաև անի հետագայում։ Հովիկ Աբրահամյանը ինչ հայտարարեց գողություններից։ Դուք տեյակ եք։ Հովիկ Աբրահամյանի ժամանակ, ինչքան որ բացահայտումներ եղել են, դրանք բոլորին ընթացք են տրվել եւ համապատասխան պատկան մարմինները զբաղվել են դրանցով։ Եթե կլինեն նման երևույթներ, որը կհայտնաբերի նաեւ նոր կառավարությունը, դրանց նույնպես ընթացք կտրվի։ Համբերեք, մեկ շտապ։ Մենք ուզում ենք իսկ Արտաշես Մինասյանին իսկապես բնապահպանության նախարարի պաշտոնում ենք տեսնելու։ Հրամանագիրը երկու օրվա ընթացքում բոլոր նախարարներին է կնքել։ Այսինքն չի կարելի մի քանի ամիս էկոնոմիկայի նախարար լինել, հետո մի քանի ամիս բնապահպանության նախարար, հետո մշակույթ գնալ։ Որտեղ որ ավելի արժանավոր կտեսնեն, որի գործունեության ընթացքում, որտեղ որ նախարարությունը կտեսնեն, այլ նախ էկոնոմիկայի նախարարությունը այլևս չկա։ Կառուցվածքային փոփոխությունը պետք է ուսումնասիրեն։ Կատնեն բնակավարների այդ կտրուկ փոփոխությունները։ Նրանք կտրուկ փոփոխություն չեն։ Պրոֆեսիոնալիզմի նշան է։ Նրանք բոլորը տնտեսության հետ կապված բնակավարներ են։